Հարկային օրենս գրքի քննարկման երրորդ օրը կրքերը չհանդարտվեցին հակառակը որքան էլ պեկ փոխնախագահը հորդորում էր տպավորություն չստեղծել թե 700 էջանոց փաստաթղթում ոչ մի դրական բան չկա միևնույնն է անդիմադիրները եւ ոչ միայն նրանք ինչքան ուժ ունեին քննադատեցին այս կերպ ընդունելուց հետո մենք մի գրանիտե տապանակար պիտի դնենք հայաստանի տնտեսության վրա եւ գրենք վաղ ճանվեց ամփարունակ մահով ԲՀԿ-ականի գլխավոր հարցն էլ հեգնանքով հնչեց այս օրենս գրքով Կոռուպցիայի դեմ սրբազան պայքարն արդյունավետ կլինի, հարցրեց, ինքն էլ պատասխանեց։ Պայքարեք կոռուպցիայի դեմ, պայքարեք ստվերի դեմ, այդպես ավելացրեք հարկային մուտքերը։ Այդ ինչա, կարող է կոռուպցիան անորսալի ջոնա, տեղերը չգիտեք, կամ մենաշնորները անորսալի ջոնա, չեք կարողանում Հայաստանի մոնոպոլիստներին գտնեք, գնում եք այս անընդունելի տարբերակով։ Հերմինե Նախդելյանի առաջարկից հետո առայժմ ոչ ոք հեծանիվի չի անցել։ Դատելով Փաշինյանի ասացից դժվար է լանցնի։ Ակցիզային հարկի դրույքաչափի բարձրացումը միայն թրմողի խմելով ու երկանիվ նժույգ քշելով չի մեղմվի։ Ազգային ժողովի փոխնախագահը սենսացիոն հետևություն անում։ Մա հետևություն։ Խմեք թրմողի եւ քշեք հեծանիվ։ Բեռնենն էլ էշով տեղափոխենք, չէ՞։ Վարուցանքն էլ գութանով անենք, չէ՞։ Միջ քաղաքային տրանսպորտն էլ ֆայտոնով ենք անելու։ Երևան Ռաստով ամենօրյա բան։ Լյուքս դասի ֆայտոնները դուս են գալու հանրապետության հրապարակից ու քշեն բան։ Ռաստով, Թորնի Ռաստով։ Դու ապսե Թորնի։ Գալու Սահակյանը փորձեց քննարկումը քաղաքականից դեպի մասնագիտական հուն տանել, բայց այս անգամ բանավեճը անձնական վիրավորանքների դաշտ տեղափոխվեց։ Չգիտես ինչու Վահե Ենֆիաջյանը հիշեց, չգիտես ում քթի չափը, փորձելով դա ներկայացնել օրենս գրքի համատեքստում։ Այդքան մեծ քիթ ունեք, քտածակ չունեք, որ հասկանաք ինչ ա մեր ասածը։ Ենֆիաջյանը այս ասածը հեշտ չի մարսի, Վարդան Այվազյանը դա տեղում հասկացրեց։ Ամենածանրը նա տարավ ԲՀԿ-ականի ակնարկում։ Քաղաքական որբությունը մարդու քաղաքական որբա դառնում։ Ժամանակի ընթացքում տանում է քաղաքական բջության։ Բիճա դառնում, այսինքն պապայը ման գալիս։ Ու այ հատկապես, հա, ճուտ։ Հետո որ գնում է ինքը այդ իրավիճակի մեջ, հատկապես որ ինքը ջերմուցի վարուն գալու ու օլիգոպոլիայի պարարտանյութով շեղված։ Բնականաբար ինքը պետքա ցույց տա, որ ինքը դիմադիր կեսված կունի մեկու մեջ։ Ու իմ հետ լավ ընկեր ունի, ասում է, այնքան հեշտ է համարցակ լինել, երբ որ թույլատրված է։ Թույլատրությունը հանում ես, տակը բան չի մնում։ Անկախ նրանից, ով ինչ մեծ բան ունի, պետք չի, որ իր գլխից մեծ թռնի։ Մասնագիտական քննարկման սկիզբնի վերջո Հակոբ Հակոբյանը դրեց։ Քննադատությամբ սկսեց, նույն կերպ էլ ավարտեց։ Կետարկետ Վախթանգ Միրումյանի զեկույցին է անդրադառնում ու պնդում. Հարկային հավասար դաշտ եք ուզում, ուրեմն բոլոր ոլորտներին անդրադարձեք։ Ուզում եք քամեք, ուզում եք մի քամեք, բայց փողը պետք է վերցնել աշխատող մարդուց։ Եթե ուզում եք աշխատող մարդիկ շատ լինեն, օրենս գրքի խնդիրն է, պետք է լինի հավասարություն։ Օրենս գրքի հիմնական նպատակը պետք է լինի շատացնել աշխատողներին։ Մենք դա անում ենք այս օրենս գրքով, ոչ Հանրապետական պատգամավորի խոսքի շարունակությունն անսպասելի էր։ Պեկ փոխնախագահի աչքերի մեջ նայում ասում է, ինչու մեր երկրում հարկատույին չեն հարգում։ Որն է պատճառը։ Չեն հարգում, որովհետև ցանկացած քայլին 50% ավել վճարեն։ Այսքան դժտուգանք վճարեն։ Ցանկացած քայլին, սա հարգման ձև է, չէ՞։ Չեն հարգում։ Չի լինի դու գնաք աշխատեք, մենք ենք հարկային էլ հիմա։ Անկախ պատգամավորի ելույթը սպառնալիքի պես հնչեց։ Ինքն ու իր կուսակցությունը տապալելու են օրենս գիրքը։ Այն գովազդներ կա, որ ասում են՝ միայն մեզ մոտ ու գովազդում են։ Հիմա այսպիսի բան միայն կարող է մեզ մոտ տեղի ունենալ, բայց բացասական իմաստով։ Հերմինե Նախդալյանի ու Վահրամ Բաղդասարյանի խոսքը մկրատելու կարկանդակ։ Առաջին մասում 10 տարվա քրտնաջան աշխատանքի մասին խոսեցին։ Նախագծի վրա այդքան են աշխատել։ Թվարկեցին դրական կետերը, հարկային միջավայրը կդառնա կայուն կանխատեսելի, ներդրումները ներգրավելու հնարավորությունը կմեծանա, տնտեսական աճներ կկայունանա։ Ու այդ մասը եզրափակեցին գնահատականով։ Միջազգային ու հայրենական փորձի արդյունքը բարձր է։ Խոսքի մյուս մասը առաջինի հետ կապ չուներ։ Շարադրեցին հայտնի մտահոգություններն ու առաջարկեցին առաջին ընթերցման ընդունել, մինչև աշուն շարունակել քննարկել։ Եվ արդեն իսկ ստեղծված աշխատանքային խումբը շատ լուրջ միջոցառումներ է ձեռնարկել, ոլորտալ ոլորտ քննարկումներ կազմակերպելու, լսումների միջոցով բոլոր շահառուներին հրավիրելու, որպեսզի մենք կարողանանք նորից եմ կրկնում այս կարևորագույն փաստաթուղթը դարձնել անխոցելի։ Հակառակ դեպքում մենք կունենանք լուրջ խնդիրներ, դա ասում է մեծամասնության ներկայացուցիչը։ 25 քննարկում է լինելու, խոշոր 4 լսումով։
Խնդրում եմ եկեք, ստեղ հերոստատուսով ցույց են տալիս մարդիկ, որ ընդհանրապես որևէ միտեղ ոչի բանին քննարկումներին, որևէ մի հատ բանին չեմ մասնակցել, հանկարծ հերոստատեսության հետ կապված տեսնում եմ, որ կարող է հանկարծ իրանք Երևան, միանգամից թռում են ամբիոնի մոտ ու սկսում են ես թափտալ. Որ խմբակցությունն ինչպես կքվեարկի, պատկերը Երևա չորեքշաբթի, անկախ արդյունքից պայմանը ուժի մեջ է, կառավարությունն էլ համաձայն է. Երկու ամսում պետք է մտահոգիչ դրույթները վերանայեն, շահառուների հետ էլ փաստաթուղթը քննարկեն, որ չստացվի Նաիրա Զոհրաբյանի ասած տարբերակը, երբ աջ ձեռքով ձախ ականջ են բռնում։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։